Այսօր մեր ազգային կառույցները, մեր եկեղեցին, մեր ժողովուրդը մարդու պետք ունեն, բավական է այլևս, իջեք փողոց, պայքարը գետնի վրա է, այլ ոչ միայն հեռախոսների մեջ վիրտուալ աշխարում։ Լոս Անջելեսում բողոքի ակցիա է տեղի ունեցել Հայաստանի գլխավոր հյուպատոսության շենքի դիմաց հաջակցություն Տավուշի։ Ակցիայի մասնակիցները հյուպատոսարանի շենքի մոտ են գնացել Հայաստանի և Արցախի Հանրապետության դրոշներով։ Հանրահավաքին ներկա է եղել նաև Մայր Հայաստան խմբակցության անդամ Սամվել Հակոբյանը, ով նշել է, որ այնինչ այսօր տեղի է ունենում Հայաստանում, այնինչը իրականացվում է Բագրատ Սրբազանի կողմից, դա հնարավորություն է երկրորդ սարդարապատ վերադարձնելու։ Այնինչ այսօր տեղի է ունենում Հայաստանում, որը ղեկավարվում է Բագրատ Սրբազանի կողմից, մենք ունենք հնարավորություն դա դարձնել երկրորդ սարդարապատ։ Եթե ազգայնական խնդիրը, ովքեր չեն պատկերացրել հայկական աշխարհի գոյություն չլինելը, Աստծո օրնության ներքո, եկեղեցու օրնության ներքո պայքարել են եւ հասել են այն հաղթանակին, որը որ ոչ ոքին նորմալ եւ տրամաբանական չի թվացը։ Ես ինքս եղել եմ դիվանագետի զավակ, մեծացել եմ Հայաստանից դուրս, 10 տարի ապրել եմ ու շատ լավ գիտեմ կապը Սփյուռքի ու Հայաստանի, ու իմ կարծիքով դա մեր ամենաուժեղ կողմն է, ծանոթանալով ստեղ շատ մարդկանց հետ, տեսնելով ստեղի երիտասարդությունը, տեսնելով ստեղի երիտասարդների ազգայնական հոգին։ Մենք իրավունք չունենք թույլ տալ այլ մարդկանց, այլ ուժերի, որպեսզի Հայաստանը, հայաստանցիները այստեղից օգուտ չխաղեն։ Հայաստանցիները եւ Սփյուռքի հայերը պետք է լինեն մեկ ընդհանուր ուժ։ Ոչ միայն տարբերակով իմ կարծիքով մենք չենք կարող հաջողել։ Հանրահավաքը կազմակերպել է հայ երիտասարդաց դաշնակցությունը, որը տեղի հոյդա երիտասարդական թևն է։ Հաջակցություն Տավուշի ամերիկահայերը ծածանել են Հայաստանի եւ Արցախի դրոշները։ Մասնակիցները նաեւ հորդորել են հայ ազգին ոտքի կանգնել եւ պահել ու պահպանել իրենց տարածքային ամբողջականությունը։ Տավուշում տրվող այսօրվա մասերը, որոնք որ մենք տալիս ենք, դա 4 գյուղ չի, դա պաշտպանական մի ամբողջ ճակատ է, որը 90-ականներին մեր պատերազմը հաղթած մեր ավակ ընկերներ իրենց արունով եւ տեսակով ձեռք են բերել, կահավորել են եւ նրա համար են կահավորել, որ իմացել են, որ Թուրքին եթե ճանապարհը բացես, ինքը քեզ կսպանի։ Իսկ այսօր հայ ոստիկանը Տավուշի եկեղեցու առաջնորդին բացատրում է, որ դու խախտում ես դեռ, ճիշտ չեք աշխատում։ Այսօր ոստիկանները պահում են իրանցի ժողովրդին, որպեսզի նրանք, որովհետև նրանք դեմ են, որպեսզի գան եւ այդ ռումբերը, միները, այդ ականապատումը անեն, որպեսզի Թուրքը արդեն հանգիստ կարողանա գա մեր տարածք։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են, որ դա բերելու է խաղաղություն, սրիկա են։ Օրեր շարունակ Հայաստանի տարբեր քաղաքներում եւ մարզերում, ինչպես նաեւ Սփյուռքում, մարդիկ ոտքի են ելել հաջակցություն արդար բողոքի ձայն բարձրացրած մեր հայրենակիցների։ Վստահ են, միասնական լինելով կարող են հասնել արդարության։ Փողանում են մեր պատմություն մշակույթ, ուզում են հավեր շնչել հայ ժողովուրդ, թե չփրկենք մենք Արցախին, մենք չգանք, մեր լինելու չլինելը ցույց պիտի դա։ Ինեսա Սուքյասյան, Երկիրն այսօր։